Մթերքներ, որոնք բարելավում են երիկամների աշխատանքը։ Կան մթերքներ, որոնք խթանում են երիկամների աշխատանքը, մաքրում եւ ամրապնդում են այդ կենսական կարևորագույն օրգանը։ Նախ եւ առաջ երիկամների անխափան աշխատանքը ապահովելու համար պետք է հրաժարվել յուղո ծննդամթերքից, ֆաստֆուդից, շաքարից, աղից եւ սուր համեմունքներից, քանի որ վերոնշյալները վնասում են երիկամները։ Բացի դրանից մասնագետները պնդում են, որ գոյություն ունի մի շարք մթերքներ, որոնք մեր երիկամներին առավելագույն օգուտ են բերում։ Այդ մթերքներն են ծնեբեկ։ Ծնեբեկ ուտելուց հետո մեզ ունենում է յուրահատուկ սուր հոտ։ Բանն այն է, որ ծնեբեկի մեջ պարունակվում է ասպարագին կոչվող տարը, որը նպաստում է օրգանիզմում հեղուկների փոխանակությանը և էֆեկտիվորեն օգնում է մաքրել երիկամները։ Այդ պատճառով է իզուր չէ, որ ծնեբեկը համարվում է երիկամների հիվանդության դեմ գաղտնի զենք։ Ծնեբեկը հարուստ է նաև վիտամիններով և հանքանյութերով, ինչը շատ կարևոր է, ընդհանրապես չի պարունակում ճարպեր և ամբողջությամբ բաղկացած է բուսական սպիտակուցներից, իսկ դա նշանակում է, որ ծնեբեկը իսկապես շատ հզոր հակաօքսիդանտ է և C վիտամինի անսպառ պաշար։ Կարմիր պղպեղ։ Իզուր չէ, որ կարմիր պղպեղը համարվում է երիկամների առողջության համար կատարյալ բնական միջոց, քանի որ պատկանում է այն մթերքների թվին, որոնք կալիումի քիչ քանակություն են պարունակում։ Բայց դա ամենը չէ։ Կարմիր պղպեղի մեջ կան լիկոպին, հզոր հակաօքսիդանտը, A, C, B6 վիտամինները, ֆոլատը 2։ Առողջ երիկամներ ունենալու համար պետք է ուտել կարմիր պղպեղը ցանկացած վիճակում՝ հում, տապակած, տարբեր աղցանների մեջ։ Կաղամբ։ Կաղամբը համեղ և չափազանց օգտակար բանջարեղեն է։ Կաղամբը հայտնի իր մեջ պարունակվող ֆիտոքիմիատարերի, բուսական ակտիվ բաղադրիչների մեծ քանակությամբ։ Դրանք պաշտպանում են մեր օրգանիզմը և պայքարում վնասակար ազատ ռադիկալների դեմ։ Կաղամբը կալիում չի պարունակում, իսկ դա նշանակում է, որ այն ոչ միայն թեթևացնում և խթանում է երիկամների աշխատանքը, այլև ամրապնդում է լիարդը։ Կաղամբը նաև B6 վիտամինների հարուստ բնական աղբյուր է, ինչպես նաև հարուստ է ֆոլատթվով։ Ծաղկակաղամբ։ Կաղամբի այս տարատեսակը ևս շատ օգտակար է երիկամների առողջության համար։ Այն օգտակար մթերք է համարվում իր բաղադրության մեջ առկա C վիտամինի մեծ քանակի հաշվին։ Հարուստ է նաև այլ վիտամիններով, հանքանյութերով, ֆոլատթթվով և այլ օգտակար նյութերով, որոնք ձեզ կօգնեն բնական եղանակով մաքրել երիկամները։ Բացի դրանից ծաղկակաղամբը պարունակում է նաև այնպիսի նյութեր, որոնք նպաստում են լիարդի աշխատանքի թեթևությանը, օրգանիզմը մաքրելով տոքսիներից։ Սխտոր։ Սխտորը համարվում է բոլոր հիվանդությունների դեմ բնական դեղամիջոց, քանի որ այն օգտագործում են բորբոքումները բուժելու ժամանակ։ Ինֆեկցիաները կանխելու, օրգանիզմը մաքրելու և արյան մեջ խոլեստերինի մակարդակը իջեցնելու համար։ Բացի դրանից սխտորը նաև համարվում է բնական լավագույն հակաբիոտիկը։ Այն նաև հակաօքսիդանտ է և հակակոլագույնյանդ։ Եվ քանի որ ցանկացած վիճակում սխտորն իր հակավարակային հատկությունը չի կորցնում, այն հիանալի կերպով հոգում է նաև երիկամների առողջության մասին։ Սոխ, ինչպես հայտնի է, սոխը հարուստ է ֆլավոնիդներով, մասնավորապես կերսեցինի ֆլավոնիդով, որը կանխում է օրգանիզմում թույների և շլակների, ինչպես նաև ճարպերի կուտակումը։ Սոխը օգնում է մաքրել արյունատար անոթները, կանխել թրոմբոցիտների առաջացումը և վերականգնել արյան շրջանառության առողջ պրոցեսը։ Սոխը խթանում է նաև երիկամների աշխատանքը և գործածվում է որպես էֆեկտիվ հակաբորբոքային միջոց։ Սոխը հայտնի է նաև կալիումի քիչ պարունակությամբ, իսկ դա նշանակում է, որ սոխը երիկամների առողջությունը պահպանելու հիանալի տարբերակ է։ Բացի դրանից սոխը էֆեկտիվ կերպով բարելավում է նյութափոխանակությունը և մեր օրգանիզմին օգնում է պահպանել ճարպերի, սպիտակուցների և ածխաջրերի միջև հավասարակշռությունը։ Երիկամները թեև փոքր, սակայն ամենաշխատասեր օրգաններից են, որոնք պատասխանատու են օրգանիզմը նյութափոխանակության արգասիքներից ավելորդ հեղուկից մաքրելու համար։ Այս երկու լոբաձև փոքրիկ օրգանները նաև կարգավորում են արյան ճնշումը, մասնակցում արյան կարմի բջիջների վիտամին D-ի ստեղծմանը, կարգավորում են օրգանիզմի թթվահիմնային հավասարակշռությունը։
Կարծում ենք ավելորդ է հիշեցնել, թե որքան կարևոր է երիկամների մասին հոգ տանելը։ Առանձնացրել եմ մթերքներ, որոնք հատկապես օգտակար են այս օրգանների համար։ Խնձորը պեկտինի հարուստ աղբյուր է, այդ լուծվող բջիջանյութը օգնում է պահպանել արյան մեջ խոլեստերինի ու շաքարի կանոնավոր մակարդակը։ Հետազոտությունների համաձայն պեկտինը երիկամներում ավելացնում է կարևոր հակաօքսիդանտների քանակ։ Հրապարակված հետազոտության համաձայն խնձորի մեջ կանոնավոր պեկտինը երիկամներում ավելացնում է կարևոր հակաօքսիդանտների քանակը։ Համաձայն խնձորի մեջ պարունակվող պեկտինը երիկամներում 31%-ով մեծացնում է սուպերօքսիդատումի գլուտաթիոնի ու կատալազի ակտիվությունը։ Հապալաս այս հատապտուղը, որը շատ ծննդաբաններ օգտակար են համարում, օժտված է հակաօքսիդանտային ու հակաբորբակային գերազանց հատկություններով, որոնք կարող են մեծ նպաստ բերել երիկամներին։ Ինչպես պարզվել է, այս հատապտղում առկա սննդանյութերը բարելավում են երիկամներում արյան շրջանառությունն ու երիկամների գործառույթները ընդհանուր առմամբ։ Ավելի ճիշտ թթվեցրած կաղամն ու վերջինիս հյութը ուժեղացնում են այն ферментների ակտիվությունը, որոնք նպաստում են երիկամների քաղցկեղի կանխարգելմանը։ Նմանատիպ ազդեցությամբ են օժտված նաև ферментացված բանջարեղենի մյուս տեսակները, օրինակ բրոկոլին։ Կաղամբը նաև C, K և B խմբի վիտամինների հարուստ աղբյուր է։ Ցանկացած մարդ, որը բախվել է միզուղիների բորբոքման խնդրին, թերևս գիտի լոռամրգի օգտակարության մասին, սակայն այս հատապտուղը միայն միզապարկի համար չէ, որ օգտակար է, այն կարող է նպաստել նաև երիկամների բորբոքումների կանխարգելմանը Ա տեսակի պրոանտոցիաիդների բուսական միացության շնորհիվ։ Այդ միացությունը կանխում է բակտերիաների կպչելը միզապարկի ու երիկամների լորձաթաղանտներին։ Ձուն սպիտակուցի հրաշալի աղբյուր է, որը նաև հարուստ է լեյցին, լյուտեին, զիաքսաիցին սննդանյութերով, վիտամին D-ով։ Սակայն եթե ձեզ մոտ ախտորոշվել է երիկամների քրոնիկ հիվանդություն, ապա օգտագործեք միայն ձվի սպիտակուցը, քանի որ դեղնուցը հարուստ է ֆոսֆորով, իսկ այս հանքանյութը կարող է խաթարել երիկամների աշխատանքը։ Յուղոտ ձկնատեսակների, ինչպիսիք են սաղմոնը, թյունոսը, սարդինան կամ անձրուկը, հարուստ են օմեգա 3 ճարպաթթուներով։ Այդ օգտակար ճարպաթթուները իրենց հակաբորբոքային ազդեցությամբ կարևոր դեր ունեն երիկամների առողջության համար, հատկապես ավելի մեծ տարիքում։ Օմեգա 3-ը նաև նպաստում է զարկերակային ճնշման նվազեցմանը, ինչը նույնպես կարող է կապված լինել երիկամների աշխատանքի հետ։ Ձիթայողը օգնում է պայքարել ոչ միայն երիկամներում, այլ ողջ օրգանիզմում առկա բորբոքային գործընթացների դեմ։ Քաղցր կարտոֆիլ, բաթատը պարունակում է վիտամիններ ու հանքանյութեր, որոնք կարող են նպաստել օրգանիզմում նատրիումի մակարդակի կարգավորմանը, թույլատրելով վերջինիս բացասական ազդեցությունը։ Երիկամների վրա հայտնի է դարձել, որ օրինակ մանուշակագույն քաղցր կարտոֆիլը հատկապես օգտակար է երկրորդ տիպի դիաբետ ունեցող մարդկանց համար։ Առողջ ծննդից բացի երիկամների համար շատ կարևոր է ջրի բավարար քանակությունը։ Բավականաչափ ջրի օգտագործումը օգնում է խուսափել մեզի մեջ հանքանյութերի կուտակումներից և երիկամներում քարերի ձևավորումից։ Երիկամները ամեն օր կենսականորեն կարևոր գործառույթ են կատարում, մաքրում են արյունը, մարմնից հեռացնում են մեզի տոքսիները, հավասարակշռելով մարմնի հեղուկային չափը։ Լավագույն բանը, որ կարող եք անել ձեր երիկամների առողջ պահելու համար, օրեկան 6-ից 8 բաժակ ջուր խմելն է։ Ահա այն սննդի և բույսերի ցանկը, որոնք օգտակար են ձեր երիկամների համար։ Ձմերուկը մեծամասամբ ջուր է պարունակում և ունի միզամուխ հատկություն, նա մաքրում է միզուղիների տարատեսակ բակտերիաները։ Կիտրոնի հյութի կանոնավոր օգտագործումը մեծ օգուտ է երիկամների համար։ Այն օգնում է ոչ միայն մաքրել երիկամները քարերից, այլև կանխում է դրանց բորբոքումը։ Այս ցավոտ քարերի առկայությունը երիկամներում մեծ խնդիրներ է առաջացնում, սակայն կիտրոնի հյութը մեզը դարձնում է ավելի թթվային և քայքայում է օգտակար հանածոները, միշտ դրանք քարեր կձևավորվեն։ Քրքումը հիանալի միջոց է շատ հիվանդությունների համար և զարմանալի չէ, որ այն երիկամների համար նույնպես օգտակար է։ Հակասեպտիկ հատկությունների շնորհիվ այն կանխում է երիկամը, միզապարկը և այլ միզուղիների վարակներ, իսկ դրա հակաբորբոքային միացությունները կանխում են այդ ուծվելուց։
Խատուտիկը լավագույն բույսն է, որը դուք կարող եք օգտագործել երիկամները մաքրելու համար։ Դրանք բնական միզուղիներ են, որոնց շնորհիվ երիկամները մաքրվում են, ինչպես նաև ունեն միզուղիների տրակտի կրկրվածությունը հանգստացնող հատկություն։ Դե ինչ, իմ սիրելի հետևորդներ, եղեք առողջ։